դուք ասում եք, որ ձեր ազատ կամ արտահայտության խախտում է տեղում ունեցել, բայց այստեղ այդ խախտման մասին չի խոսքը, ոչ այդ ձեր որպես քին խախտման մասին է, գոյություն ունի բարեգործության արգելք, այդ դուք դա եք խախտել, ձեր հիմնադրամը դա եք խախտել, դա եք ֆիքսել, եւ օրինակ դուք ասում եք մի կապեք իմ անձը Նիկոլ Փաշինյանի ԽՊ-ի հետ, օրինակ ենթադրենք հիմա քաղաքական ուժեր կամ մասնակցում են ընտրություններին, իրենց կանայք որոշեն հիմնադրամներով ինչ-որ բարեգոր ձեր տիպի աշխատանք իրականացնել, այդ մարդիկ տվյալ ուժի հետ կապ ունենան, թե չէ, կխախտվի նրանց կանանց որպես կին իրավունքը, եւ քանի որ այդ հիմնադրամների նվիրատումների մասին խոսք եղավ, այսպիսին է տեսակետը, դուք ասում եք մեծ ծավալ աշխատանքներ են անում, բայց տարածված տեսակետ է նաև, որ այդ գործարարները, որոնք ձեր նվիրատումներ են, իրենց իշխանությունը արտոնյալ կարգավիճակում է պահում եւ ձեր շնորհիվ այդ մարդիկ բիզնես մեծ գործունեություն են իրականացնում, շատերի անունները ձեր հետ են կապում, ասում են ձեր բիզնեսն է նրանք ղեկավարում, այսինքն այդ կուսակցություններից դուք չեք կարող հեռու մնալ, որովհետեւ այդ ամեն ինչը ձեզ հետ է կապվում։ Տեսեք, դուք կարող եք մի քանի անգամ ավելի ինքնավստահ ինձ ասել, դուք դա եք խախտում բարեգործության մասին օրենքը եւ այլն։ Այն որ դուք դա այդպես վերջնական դե դրա համար անկախ դիտորդի դեմ մենք համապատասխան հայց ենք քննարկում ներկայացնել, որովհետեւ նույնիսկ անկախ դիտորդի հայտարարությունը վիճելի է եւ մենք դա դատարանում կվիճարկենք, բայց դուք անկախ նրանից թե ես ասուլիսի սկզբում ինչ հայտարարություն արեցի, դուք վստահաբար, ես ուրախ եմ, որ դուք ձեզ դատավորի դերում եք զգում եւ ասում եք դուք դա եք խախտում։ Մենք դա ես ինչպես տեսակ խոսքը գնում էր իմ երկու հայցով ենք դիմելու դատարան եւ մեկը վերաբերում է իմ քայլը հիմնադրամին վերագրվող այսպես ասած օրենքի խախտումը, որով մեծ վնաս են հասցրել մեր հեղինակությանը եւ մենք դատարանում կխոսենք, խախտում ենք մենք դա թե չենք խախտում, դուք արդեն կարծես թե վերջնական որոշումը դատարանի կայացրեցիք եւ ես ձեզ ասեցի մեջբերեցի բարեգործության օրենքը կապ ունի թեկնածու է հիմնադրամի գործադիր ղեկավարը, հիմնադրամի հոգաբարձուները թեկնածու են թե չէ տվյալ քաղաքական ուժի ղեկավար մարմնի մաս են թե չէ, դրանք բոլորը նրբություններ են, գուցե նյուանսներ են, որոնք ձեզ հետաքրքիր չեն, բայց էական են։ Առնվազն դատարանում էական կլինեն, այնպես որ մի շտապեք վերջնական վերդիկտներ հայտարարել, իբր մենք որևէ բան խախտում ենք։ Եթե օրինակ այդ կուսակցությունները ես ասեցի կանայք իրենց հիմնադրամներով բարեգործություն անեն, դուք այդտեղ կտեսնեք, եթե խոսեն այդ մասին, կանանց իրավունքների խախտում, կտեսնեք այդտեղ, որ իրենք բարեգործության արգելքը չեն խախտում։ Եթե դուք հետևեք իմ գործունեությանը, հետևեք իմ Facebook-յան գրառումներին, դուք կտեսնեք, որ ես մշտապես շատ դեպքերում տեսնում եմ կանանց իրավունքների խախտումներ, այն դեպքերում, երբ որ նույնիսկ լրատվամիջոցները չեն տեսնում եւ արտահայտվում են դրա մասին։ Դուք կտեսնեք դա, իսկ եթեով չեմ կարող ձեզ ասել։ Եթե հետ նայեք եւ ուսումնասիրեք իմ Facebook-յան գրառումները եւ հայտարարությունները, կտեսնեք, որ ես շատ տարբեր դեպքերում, երբ որ նույնիսկ աղմկոտ չեն դեպքերը կամ երբ որ նույնիսկ չնկատելու են տեսնում եմ կանանց իրավունքների խախտումներ այն դեպքերում, երբ որ ոչ ոք չի տեսնում։ Եվ հիմնադրամի նվիրատումների հետ պատասխանեցին եք այդ հարցադրումների պատասխանել, որովհետև ես ուզում եմ դուք կալ թեմայի Երբ պատրաստ լինեմ, ձեզ անպայման կհրավիրեմ։ Շնորհակալություն։ Համեցեք, վերջացրեք դուք, թող վերջացնեմ։ Ձեզ հետ կապված այդ գործարաններով ովքեր լրատվություն են անում հիմնադրամին, հայտնվում են արտոնյալ կարգավիճակում։ Այդպիսի տեսակետն է, ես էլի ոչ դատավոր եմ, ոչ ձերձիկտ եմ կայացնում, ասում եմ շատերը անունը կապում են, շատերի բիզնեսը կապում են ձեր անվան հետ։ Այս անունով դուք ունեք, որ դարձած։ Ես ունեմ ասելու, որ դա սուտ է։ Ես բացատրություն չունեմ եւ պարտավոր չեմ սուտ ինչ ասեցի կարծիքներ կան այդպիսի, դա սուտ է, իրականության չհամապատասխանող կարծիքներ են, որոնք թևածում են արդեն մի քանի տարի շարունակ եւ եթե որևէ մեկը ուզենա լրատվամիջոցների մեջ եմ ասում, շատ հեշտությամբ կհիմնավորի եւ կբացահայտի այդ սուտը։
Ես իմ հերթին ուղղակի ասում եմ, այդ բոլոր կարծիքները եւ այդ բոլոր խոսակցությունները սուտ են, պարզապես սուտ, մերկ սուտ։